Այն, որ Նիկոլ Փաշինյանը ընդամենը այսօր լուծում է մեկ խնդիր՝ ստանալ երաշխիքներ անվտանգության եւ իր իշխանության մնալը, ես համոզված եմ, որտեղ ինքը գոնե այդքան խելք ունի հաստանալու համար, որ այլևս ինքը չի կարող դուրս գալ ժողովրդի մեջ։ Իսկ երեք նույնիսկ զավեշտական բան են պատմում, որ այդ երրորդ մասնաշենքում հարկերում ուրեմն դռները փակել են, որպեսզի աշխատողները դուրս չգան բողոքի, եւ նաեւ շներով ԱԱՑ-ի աշխատակիցների միջանցներով հաստատ հերթապահել են։ Այսինքն այդքան վախ կա այդ մարդու մեջ։ Իսկ ինչպես ասում են, վախով մահից չես ազատվի, տեղը դեպ նաղավաղված։ Այնպես որ իր համար ես այս ձեր մոտ ասել ենք, որ անվտանգության միջանցքը դա դեպի ԱԱՑ-ը է տանում, ինքը որքան շուտ գնա, նաև ինքը պիտի հասկանա, որ դրանով նաև ինքը փրկում է իր ընտանիքին։ Ես անընդհատ ես իրեն ուզում եմ հորդորել, որ նայի RP-ի աչքերին ու այդ վախը տես, եթե դու այդ վախը չես տեսնում, ուրեմն դու ոչ միայն հայրենիքի դավաճան ես, դու քո երեխաներին ես դավաճան, դու իրենց մասին չես մտածում։ Եվ այսօր մենք նաև պիտի հասկանանք, ես այսօր մարդկանց հետ որ շփվում, ասենք ծնողը, որոնց երեխաները մահացել են, ասենք այդ մարդիկ են մեզ այսօր նաև հույս տալիս, երկրաշարժի օրը նույնիսկ երեխային տղային կորցրած 18 տարեկան տղային կորցրած մայրը մեզ էր հույս տալիս, որ ասում է լավա լինելու, ասում է մենակ էս մի հոգին պիտի գնա, այսինքն նույնիսկ այդ մայրերն են հասկանում, որ այդ սկի մեջ իրանք հասկանում են, որ լավ կլինի, եթե ինքը չլինի, իսկ ինքը չի լինելու բոլորիս համար պարզ է, ժամկետի խնդիրը կրկնում եմ, որ ամեն պահ ինքը հանկարծակի է գնալու, բայց ինքը նաև պիտի հասկանա, որ ինքը ոչ Յանկովիչ է, որ իրեն ինչ-որ անվտանգության երաշխիք տա, որտեղ Յանկովիչին ուկրաինական ժողովուրդը չէր ատում եւ հաշվի հարդարի պատվեր չէր տվել, եւ նաեւ ոչ Ռուսաստանը իրեն կտա անվտանգության երաշխիք, որտեղ երբեք Վլադիմիր Պուտինին նախադեպ չի ստեղծի, որ հակառուսական մարդու։ Այսինքն լավագույն բանը այսպես, առաջարկը դու պիտի գնաս բան։ Միակ տարբերակը, այսինքն դատարանը դու որոշի։ Դատարան իրը որոշի, որովհետև մեր համար նաև շատ կարևոր է, որպեսզի ինքը անվնաս լինի ԱԱՑ-ի պատվալին, որովհետև դեռ շատ բաներ կա, որ նաև պիտի բացահայտվի, նաև ծրա կիսատ բաներ կա, որոնք չհասցրել տանել կամ չկարողացավ անել, եւ դա մենք պիտի, այո, մենք պիտի դիմակայենք դեր։ Այս Իսկանդարի այդպես հայտարարություն վարածին, ինչ է կարծում ես դա, ցայթակում է թե շատ կոնկրետ, որ այսօր ցածերում շատ բան քննարկվում, այսինքն սա նաև բան է, այսպես է, հա, անկալվում, սա կոնկրետ ոնցոր մարտահրավեր է նաև Ռուսաստանի, որ տես տեսեք, իբրև թե ցույց է տալի ամեն ինչ լավ է Ռուսաստանի դաշնությանը, բայց մեկ էլ տակից ինչ-որ մի բան այդ ուղղությամբ այսպես նետում է, էլի, ասենք տեսեք ձեր ամբիտան զենք եք տվել մեզ, հա։ Չէ, որ Նիկոլ Փաշինյանը իր, այսպես ասած, գենետիկայով հակառուս է, դա ակնհայտ է, եւ նաեւ մի մոռացեք, որ ասենք ինքը նույն, ասենք, բլեանական ծագում ունի եղել է բլեանի շտեղը, ինքը ասես տարբերական, այո, քիրվայության, եւ ինքը ես ասել եմ, որ Վանոյի, Լևոնի անարակորտինը հոգեզավակն է, իրան գոնե ասենք գոնե Վանոն Տաղանդավոր գրող էր, Լևոնն էլ ամենան դեպս չեն կարող համատենք Նիկոլի հետ, բայց ինքը ամենաս վտանգավոր մարդն է, որովհետև իր մեջ ոչ մի սրբություն չկա, իր մեջ ոչ մի արժեք չկա, այդ մարդը երբ որ ասում էր հայրենիքին տունն է, դեմ ժողովրդի մոտ, հայրենիքի մոջախնը ժողովրդի ընտանիքն է, ինքը ցույց տվեց, մենք տեսանք որն է իր ընտանիքը, ինքը ընտանիք չունի, ինքը նման կարգի մարդիկ իրենց երկրում գերեզման չեն ունենում, եւ նաեւ այն այդ Իսկանդերի պահ նորից ինքը վերջի այսպես ասած լատությունը, այո, Ռուսաստանի հետ կապած ինքը, որովհետեւ կրկնում եմ, ինքը չի իրագործել ծրագրի այն մասը, որը հիմնական նպատակներ արևմտյան խաղապահներ տեղակայել այս տարածաշրջանում, դրա համար ինքը նույնիսկ չի բացառում, որ առաջիկայում փորձի ասենք ինչ որ Ռուսաստանի հետ ինչ որ խնդիրներ ստեղծել, և ասենք նորից հրավիրեն, ասենք արևմտյան խաղապահներին, մանավանդ որ Հայաստանում պարարտ, այսպես ասած, քաղաքական ուժ կա, հանդինս այդ բևեր կոչվածի, որոնք նույնիսկ Սասնա ծառերի են հայտնի 16-ի դեպքերի ժամանակ, երբ որ մի քանի րոպեի զենքերը վայր են դնելու, դրանից Խզմալյանը ազատության հրապարակում ասում էր՝ մեր թշնամին նստած է Կրեմլում, այս մարդկանց համար իրենք, ասենք, ամեն ինչը թողած, իսկ իրենք հակառուսական քարոզ են տանում, իսկ Նիկոլ Փաշինյանը իրենցից մեկն է, ուղղակի իրեն, ասենք, իր վրա էր դրած այդ ամեն ինչը, ու պատահական չէ, նույն է 16 թվականին Նիկոլ եկավ մեջտեղ, Նիկոլ, ասենք, փորձում էր
տանել առաջ, ուղղակի այն ժամանակ չստացվեց այդ ամենը, ինչպես չստացվեց 2008-ին, 2008-ին եթե Ռոբերտ Քոչյանը չլներ, մենք նույն վիճակը ներնեինք այն ժամանակ, ուղղակի այն ժամանակ պետությունը փակվեց։ Հոկտեմբերի 27-ը նույն, ասենք, սցենարն է եղել, որտեվ տեսեք, ասենք, պատահական չէ, չէ՞ որ Պուտինը սպանվեցին Ռուսաստանի բարեկամներ, ասենք, այն ժամանակ էլ էր դա այդ արվում էր, ծվելու էր, ավանտյուրը մանիպուլյացիա 10-20 տարի ոնց դա շահառուեց, տեսեք, այն ժամանակ այսօր այդ Անդոն կոչվածը, որ ասենք ասում է կրակեն, դուք մի մոռացեք, որ այդ Քոչյան, ուղղակի ազգանը չեմ էլ ուզում ասեմ, էլի, այդ Անդոնը ինքը այն ցուցակի մեջ էլ հայտնի, որում գրված կարմիր գրիչով, ես չեմ կարծում պաշտպանության նախարարությունում կապույտ գրիչ չկա, իրենք դա մեսիջ էր Քոչարանի, որ արյունա լինելու, եթե ինքը այդ իրենց չնշանակի, բայց Քոչարանը պարքասու պահեց պետությունը, իհարկե ճիշտ կլներ, որ այդ մարդիկ հետո նստեին, որտեղ այդ մարդիկ, եթե նստած լինեն, մենք այսօր ինչ չենք հասնի։